Բարի երեկո։ Ցանկացած երկրի սոցիալական հարցերի նախարարության առաքելությունը խիստ բարդ է ու պատասխանատու։ Լինի դա զարգացած կամ զարգացող երկրում։ Իսկ եթե տվյալ երկիրը ետպատերազմյան ժամանակաշրջան է ապրում, ինչպես Արցախն է, առավել բարդանում է նշված գերատեսչության գործունեությունը։ Արցախի Հանրապետության Սոցիալական Զարգացման և Միգրացիայի Նախարարության տարիների վեր իրականացրած ծրագրերի ցանկն անհամեմատ շատացավ արցախյան այս վերջին պատերազմից հետո։ Նպատակը տեղահանված տուն ու տեղ խորցրած հայրենակիցներին աջակցելն է։ Կյանքի կոչված ծրագրերը բազում են։ Այսօր կանդրադառնանք պետբյուջեի հաշվին առողջարանային բուժման ուղեգրերի տրամադրման ու տեղահանված ընտանիքների կենցաղային պայմանների բարելավման գործընթացին։ Թեման քննարկելու են գերատեսչության պատասխանատուների հետ։ Բարի երեկո ձեզ։ Շնորհակալ եմ, որ արձագանքեցիք իմ հրավերին։ Հեռուստադիտողին ներկայացնենք իմ զրուցակիցներին՝ Արարատ Բախտամյան, Արցախի Հանրապետության Սոցիալական Զարգացման և Միգրացիայի Նախարարության փախստականների, տեղահանվածների և վերաբնակիչների հիմնահարցերի վարչության պետ, և Սամվել Իսրայելյան, նույն գերատեսչության սոցիալական աջակցության և հաշմանդամների հիմնահարցերի վարչության պետ։ Ինչպես իմ խոսքում նշեցի, նախաբանում պատերազմից հետո ձեր գործունեությունը անհամեմատ բարդացավ, դժվարացավ և պատասխանատվությունը կրկնակի ավելացավ։ Քանի որ երկու տարբեր թեմաներ են, բայց շատ կարևոր ետպատերազմյան Արցախի համար, մենք զուգահեռաբար կներկայացնենք։ Թարմ տեղեկատվությունը վերաբերում է ուղեգրերի տրամադրմանը, որովհետև եւ համացանցը եւ ընդհանուր ձեր տրամադրած տեղեկատվությունը շատ է, այդ առումով խոսենք, իսկ փախստականների, տեղահանվածների առումով էլ գիտենք, որ հենց պատերազմից անմիջապես հետո գործընթացը կա, անընդմեջ է, անդադար է, և օրեցօր դուք բարելավում եք, վերանայում եք, այնպես որ զուգահեռաբար մենք փորձենք քննարկել թեման։ Պարոն Իսրայելյան, ինչպես գիտենք, շատ կարճ ժամանակ դադար ունեցավ այս ծրագիրը, բայց էլի վերսկսվեց, նախ պատճառների մասին, խնդրեմ։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն ծրագիրը, ինչպես գիտեք, նախարարության ավանդական ծրագրերից է համարվում, այն թերևս արդեն իսկ գործում է, երևի եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, մոտ մի 18-20 տարի այս նախարարությունը իրականացնում էր այդ ծրագիրը։ Ցավոք սրտի վերջին ժամանակաշրջանում պայմանավորված կորոնավիրուսի համավարակի հետ, ինչպես նաև հետպատերազմյան ժամանակաշրջանի որոշակի դադար ենք ունեցել ծրագրի իրականացման գործընթացում, ու կարելի ասել պասիվ ռիթմով էր այն իրականացվել, բայց արդեն իսկ 2022 թվականի ընթացքում նախատեսում ենք, քանի որ հետպատերազմյան շրջանում ցավոք սրտի մեր շահառուների թվականակը որոշակի ավելացել են, այսինքն այն քաղաքացիների թվականակը, ովքեր իրավունք ունեն օգտվել անվճար առողջարանային ուղեգրերի սպասարկման ծրագրից, մենք այս տարի նախատեսել ենք համապատասխան քանակի առողջարանային ուղեգրեր, ինչը մեր կարծիքով կարողանա բավարարել եղած պահանջարկը։ Մասնավորապես արդեն իսկ այս պահին ձեռք են բերվել Ջերմուկի, Արարատ մոր և Մանկան առողջարանային համալիրի բուժման և հանգստյան ուղեգրեր, որոնք արդեն իսկ սկսելու ենք տրամադրել մայիսի 2-ից, այսինքն առաջի ելքը, որ մենք պետք է իրականացնենք, դա նախատեսում ենք կազմակերպել մայիսի 2-ի ընկած ժամանակաշրջանում։ Այո, բայց նաև արդեն մանկական ուղեղային կատված ունեցող ու երեխաներով ավտոբուս արդեն ուղևորվել։ Այո, այս պահին մեր նշված առողջարանում գտնվում են թվով 14 մեր հաշմանդամ երեխաներ, իրենց օրինական ներկայացուցիչների հետ միասին, որոնք ունեն մանկական ուղեղային կաթված, և մոտ մեկ ամիս տևելու է նրանց բուժումը։ Պետք է ասեմ, որ այս տարի նախարարության ներկայացուցիչ են, իդեմս ձեր խոնարհ ծառայի, ներկայացել ենք անձամբ տեղում, քանի որ կային տարբեր տեսակի, այսպես ասած, ոչ թե բողոքներ, այլ խնդրանքներ կազմակերպչական առումով, և ներկայացանք նրանց հետ միասին նույն օր ուղեկցելով մեր երեխաներին տեղում
կազմակերպեցինք նրանց ինչպես սենյակների ապահովման հարցը, այնպես էլ մնացած այլ թեմաների շուրջ միասին քննարկեցինք տեղի ուրեմն մասնագետների տնօրենի տնօրինության հետ եւ արձագանքներ։ Ինչպես ասում են, ձեր աչքով տեսակ համոզվեցիք։ Այո, մեր ձեռքով տեղավորեցինք, տեղում էլ մնացած բոլոր հարցերը կազմակերպեցինք եւ այո, այո։ Արձագանքները այս պահին դրական են, ինչը շատ հաճելի է։ Այո։ Մենք դեռ կանդրադառնանք թեմայի կարևորություններին, տեղահանվածների մասով պարոն Բախտամյան խոսենք։ Իհարկե պատերազմից հետո զուտ տեղահանվածներին մեծ կարևորություն տրվեց, եւ որովհետեւ թեման հիմնախնդիրը շատ սուր էր ու պետք է դուք կարողանայիք ամեն ինչ ապահովել, բայց խոստովանենք, որ եւ փախստականները եւ վերաբնակեցման ծրագրերը չտուժեցին այս առումով, ճիշտ է այդ մասին։ Հենց պատերազմը ավարտելուց հետո Արցախում գործարկվեց ծրագիր տեղահանվածների սոցիալական խնդիրների լուծման առումով։ Առաջնակի սկսվեց լուծվել անկողնային պարագաների հարցը, հետագայում ծրագիր գործարկվեց գյուղական համայնքներում տեղահանված ընտանիքների գույքի ապահովման հարցում։ Առաջնահերթությունը ինչի համար գյուղական համայնքներում, քանի որ հաշվի առնելով եւ զբաղվածության հարցը եւ ուրբանիզացիայի հարցը, նախընտրել էինք, որ գյուղական համայնքներում ազատ բնակֆոնդը վերանորոգվի ու տրամադրվի համապատասխան շրջաններից տեղահանված մեր քաղաքացիներին։ Այսինքն որոշումը դրդապատճառ կլինի, որպեսզի եւ մայրաքաղաքը որոշակի բեռնաթափվի եւ իհարկե մեր գյուղական համայնքները չտուժեն, ճիշտ եմ ես։ Այո, մեր պապենական գյուղերը, եթե հնարավորություն լինի, ծանոթանանք, ավելի շունչ հարավ գյուղական համայնքները, դպրոցները, քաղաքական շագերտների շատացավ մանկապարտազների քանակը, նրանից բացի առաջնահերթությունը տրվել է, որ տվյալ տեղահանված ընտանիքը իր ուժերով ինչ-որ զբաղվածության հարց լուծի։ Քաղաքում հասկանալի է, հնարավորություն չկա այգեգործությամբ զբաղվելու, բնակարանագործությամբ զբաղվելու, բայց գյուղական համայնքներում հնարավորություն տրվել է, թե գյուղապետերի կողմից, թե պետության կողմից զբաղվեն անասնապահությամբ, հողագործությամբ։ Վերանորոգված տների կահավորման խնդիրը դրվել է մեր նախարարության վրա, 50 համայնքներում այս պահին 600 ավել ընտանիքի գույքով օգնել։ Քանի որ իրոք որոշմամբ գյուղական բնակավայրերին էր հատկացվում, խոստովանենք, որ դժգոհությունների տեղիք տվեց այս որոշումը։ Մայրաքաղաքում կամ հանրապետության մյուս շրջկենտրոններում ապրողները ալիք բարձրացրեցին բողոքի, որ ինչու իրենց տարանջատեն այս արտոնություններից, եւ որքան գիտեմ, արդեն վերանայվեց որոշումը։ Վերանայվեց սկզբական շրջանում, եթե ապրում են շրջկենտրոնում ու քաղաք Սեփանակերտ քաղաքում, վարձակալական հիմունքներով հասկանալի է, որ այդ տվյալ տունը, որ տալիս էին վարձակալության, ինչ որ գույք կար։ Այո, այո։ Բայց այն գյուղական համայնքներում, որտեղ հին տները վերանորոգում են, հասկանալի դատարկ էր։ Որոշվեց մեր կողմից մշակված գույքագրման թերթիկներով մտնեն Ստեփանակերտ քաղաքում ու շրջենտենում բնակվող տեղահանված ընտանիքների բնակելի տները եւ հրատապ այս պահին ինչ անհրաժեշտ է, այդ գույքով մենակ բավարարենք։ Տվյալ պահին այս պահին 200 ընտանիքի արդեն Ստեփանակերտ քաղաքում համաձայն մեր կողմից մշակված գույքագրման թերթիկով արկա ինչ պետք է, այդ գույքը տրամադրվել է։ Գործընթաց շարունակական է, դիմատներ շատ ունենք։ Պատկերացնում եմ։ Ու քանի առիթ կա, հարգաժան պարոնակ, ես կուզենամ, ճիշտ է, մեծահոգաբար դուք գուցե շատ սուր չանդրադառնաք այս խնդրին։ Ի սկզբանե, երբ մեր տեղահանվածները բոլորը ձգտում էին, որ մայրաքաղաքում պետք է նրանք տնով ապահովեն, այստեղ լինեն, ես ինչպես ասում են, վատ հոտ առա այս առումով, ինչու, որովհետև եթե, եւ ես համոզված եմ, որ դա լինելու է, իրենց հայրենի գյուղերը ազատագրվեն ու նորից վերադառնալու հնարավորություն լինի, գուցե այստեղ երկմտեն, քաղաքի կյանքին սովոր, մայրաքաղաքի կյանքը վայելող մարդը էլ չուզենա վերադառնալ։ Ձեր տեսակետը, չեք գտնում, որ այստեղ մի փոքր նյուանսներ կա, որ պետք է անպայմանորեն հաշվի առնվի։ Այցելուներից, եթե հարցուներ ենք կատարում, շատ են ուզում, եթե ազատագրվի, Փառք Տարի ազատագրվի իրանց գյուղերը,
մտներում կա որ վերադառնալու։ Մարդ կա որ ինչպես դուք նշեցիք, արդեն կամաս-կամաս քաղաքին աշխատանք է գտել Սեփանակերտ քաղաքում, արդեն կապվել է քաղաքի հետ։ Ես նկատի ունեմ ոչ թե վարձակալության տրող, այլ բազմաբնակարան շենքերում արդեն նրանց բնակարաններ են հատկացվում, այս առումով նկատի ունեմ։ Շատ դեպքում ականատես ենք լինում այնպիսի երևույթների, որ մարդիկ քաղաքում կարելի ասած խեղդվում են, այսինքն իրենց պապական օջախին հարմարեցված, իրենց ավանդույթներով ապրած տարիներ ի վեր, եւ այդ մարդը այս կամ այն հանգամանքներով հայտնվել է քաղաքային ինչ-որ պայմաններում, ինչը նրա համար միանշանակ առօրյան, այո, սա ինչ որտեղ նաեւ վերում է այդ մարդկանց, ինչպես ասում են, դիպրեսիայի ինչ-որ երևույթների, եւ որը որ իմ կարծիքով կարելի է հարցումներ կազմակերպել եւ հնարավորինս արագ այդ մարդկանց տեղավորել գյուղական բնակավայրերում, որպեսզի նրանք ինչ-որ մի ձև, ինչ-որ մի տարբերակով կարողանան այդ կարոտը առնել, այդ բնորանը նորից ստեղծել եւ այդպես շարունակել իրենց նիստուկացը։ Այնպես այս պայմաններում, քաղաքային պայմաններում, չգիտեմ, ինչ-որ պետական շենքում, մեկ սենյականոց, երկու սենյականոց, միանշանակ զգացում են նրանց համար այդ անհարմարավետությունը։ Այո, փաստը տխուր են արձանագրում, բայց ձեր ասածում շատ լավ երևույթ կա, այսինքն գյուղին կապված, իր հայրենի հողին կապված արցախցին դեռ չի լրիվ քաղքենիություն հաճել, քաղքենության զգեստ հաճել, ես ուրախ եմ այդ առումով։ Շարունակենք ուղեգրերի թեման։ Այս առումով էլ միշտ էլ ես որքան հետևել եմ ձեր տեղեկատվությանը եւ պահանջներին եւ հորդորներին, գիտեմ որ միշտ էլ միջև պատերազմ էլ ասվել է որ խստագույնը սպաղվի պահանջները, այսինքն եթե մեկ անձին տրվում է 12 օրյա ժամկետով ուղեգիր, երկու անձին եւս 12 օրյա, մեր արցախցիները սովորություն ունեին, դուք էլ հաստատեք, գնալ տեղում փաստի առաջ կանգնեցնել, մենք ուզում ենք իսել ուղեգիրը եւ այլն։ Այս առումով էլի կան արհեստական խոչընդոտներ, որ ստեղծում են, թե արդեն գիտեն հստակ, որ պետք է պահպանեն պահանջը։ Ուղեգիրը չի կիսվում։ Այո։ Այն իգիտություն բոլորին։ Իգիտություն, այո, եւ խնդրում եմ չփորձել չգնալ նման քայլերի, որովհետեւ մերժվելու է միանշանակ տվյալ առողջարանի տնօրինության կողմից եւ պարզապես հետ է վերադարձվելու ուղեգիր։ Այսինքն բացառություններ չի լինելու։ Ոչ, չի կիսվում, այն որևէ անձի իրավունք չի տրվում տրամադրել, այսինքն շահառուն, որը որ ինքը արտոնյալ պայմաններով կարող է ստանալ ուղեգիրը, առաջինը իրավունք չունի տրամադրել մեկ այլ անձի, բարեկամի, հարազատի, չգիտեմ ում, եւ երկրորդ ամենից կարևոր պայմանը, որ նույնիսկ նրա կողմից այդ քայլը անելու դեպքում դժելու են այն մարդիկ, ովքեր վերցրել են այդ ուղեգրերը, որովհետեւ միանշանակ հետ են վերադարձվելու, այս պայմանավորվածությունը շատ հստակ է մեր եւ նշված ուրեմն կազմակերպության հետ, որպեսզի ծրագիրը լիարժեք հասցնենք իր նպատակին։ Որն է մեր նպատակը։ Մեր նպատակը այն է, որ մեր զոհված ազատամարտիկների ընտանիքների անդամները կարողանան ինչ-որ մի ձև, ինչ-որ մի ժամկետում հանգստանան, միգուցե ինչ-որ մի տեղ թողնեն, ինչ-որ դուրս գան այդ ժամանց թեկուզ մի, այո, կամ նույն այդ մեր հաշմանդամ չեն, որ միայն ու կսկից լինի ցավ դրտում, այո, դուր մի ինչ որ մի ձև, ինչպես մեր ասած, մեր Ղարաբաղցիկ օթափոխվենք այս ձև, էլի մի, ինչպես նաև ինչու՞ չէ նաև առողջարանային այդ բուժման, ուրեմն բաները, պրոցեդուրաները, որոնք որ իրականացում են տվյալ առողջարանում, եւ նաև նպատակ է հետապնդում մեր հաշմանդամների վերականգնման, նրանց ինտեգրման, չէ՞ որ այդ պրոցեսը, որը որ նրանք անցնում են, ինչ որ մինտեղ թեթևացնում են նրանց ամենօրյա, ուրեմն առողջական խնդիրների հոգսերը եւ այլն եւ այլն։ Այո։ Մեր նպատակը սա է, իսկ եթե ասենք, սրանից արդեն փորձեն օգտվեն այն քաղաքացիները, ովքեր շահառու են, մենք ի սկզբանե զգուշացնում ենք, ուղեգրերը տրամադրելիս մեր տարածքային մարմինները տեղեկացնում են, որ խնդրում ենք նման քայլերի չդիմել։ Իհարկե եղել են դեպքեր, որ փորձել են
այս կամ այն տարբերակներով եւ այլը մեկը մյուսը ավանդական ինչպես հայավարի հարցերը ուծի, բայց զգուշացնում եմ, որ միանշանակ ոչ մի ձև այդ տարբերակները չեն ասում։ Հետո ուզում եմ հասկանան, որ եթե ժամկետ է տրամադրվում, դա հենց այնպես չէ, բժշկորեն էլ, առողջապահությունից ելնելով, առողջապահական նորմերից ելնելով, 12 օրն այն ժամկետն է, որ կարող են որևէ արդյունքի հասնել, ճիշտ է, եթե կիսվի, ամեն ինչ կիսած կլինի, ամեն ինչ հաշվարկած է, արդեն դա, այո, նայեք, 12 օրվա ընթացքում, քաղաքացին կարողանում է, այսպես ասեմ, 7-ից 8 նաև որոշ պրոցեդուրաներ, մոտ 10 հատ իրականացնել։ Որոնք ամենօրյա են, որոնք սրանք նպատակ են հետապնդում, ինչպես ասացի, առողջության, ինչ որ մի դրական դինամիկա արձանագրելու հետ կապված են այս ամենը։ Այո։ Ի դեպ, մենք խոսեցինք ժամկետի մասին, ուղեգրի, բայց տրամադրման ժամկետն էլ այլ է, այսինքն կա 3 տարին 1 պարբերականությամբ տրամադրվող ուղեգիր, եւ ծրագիրը ունի բացառություններ, որոշ երևի հիվանդությունների հաշմանդամության առումով ամենամյա է, ճիշտ է։ Այո, այո, կա, ուրեմն նույն կառավարության որոշմամբ, ինչի, որի հիման վրա տրամադրվում են ուղեգրերը, հստակ նշված է, որ ուղեգրերը տրամադրվում են 3 տարին 1 ժամկետով։ Բացառությամբ այն դեպքերի, եթե տվյալ հաշմանդամի հիվանդությունը, այսինքն յուրաքանչյուր տարի ինքը տվյալ առողջարանում բուժման միջամտության կարիք ունի, այս դեպքերում այդ 3 տարվա ժամկետը նրանց վրա չի տարածվում, այսինքն յուրաքանչյուր տարի, բայց ոչ ավել, քան 3 տարի անընդմեջ։ Այո, այս հանգամանքն է նույնպես ներառված է, այսինքն եթե արդյունքի հասնել 3 տարին անընդմեջ մեկնելը բավականին ժամկետ է, որպես ինչ որ մի արդյունքի հասնել։ Մենք ունենք տեսանյութ այս առումով, դիտենք տեսանյութը, որից հետո շարունակենք տաղավարում մեր զրույցը։ Տարիների վեր Արցախի Հանրապետության պետբյուջեից ֆինանսական միջոցներ են տրամադրվում տարբեր սոցիալական ծրագրեր իրականացնելու նպատակով։ Այս օրինակ ծրագրերից է առողջարանային բուժման ուղեգրերի տրամադրումը։ Կորոնավիրուսով եւ Արցախյան վերջին պատերազմով պայմանավորված ծրագիրը կարճ ժամանակով կասեցվեց, բայց այն դարձյալ վերսկսվել է եւ շահառուներն արդեն օգտվում են ծրագրից։ Արցախյան վերջին պատերազմից հետո շահառուների ցանկն ընդլայնվել է։ Արցախցիներին Հայաստանի Հանրապետության առողջարանային քաղաքներում բուժվելու ուղեգրեր են տրամադրվում։ Շահառուներն էլ հիմք ընդունելով իրենց հիվանդության ախտորոշումը նպատակային մեկնում են Ջերմու, Կարզնի կամ Սևան։ Արցախի Հանրապետության անհետ կորած ազատամարտիկների միության անդամները նույնպես ծրագրի շահառու են եւ նախընտրում են Ջերմու առողջարանային քաղաքը։ 24 տարվա կազմակերպություն ենք, կարելի ասած, ամեն մեկս մի քանի անգամ գնացել ենք, այսինքն 3 տարին 1 անգամ տրամադրում են այդ ուղեգրերը, գնում ենք, բայց պիտի ասեմ, որ մեր խումբը անհայտ կորած ազատամարտիկների մայրեր, կանայք, դուստրեր, հարսեր, մենք միասին ենք, միշտ գրվել ենք միասին գնացել, աշնանը Ջերմուկում այսպիսի բան կա, բարխտնի սեզոն, միշտ այդ ժամանակ են գնացել, որպեսզի մեր բուժումները նորմալ կատարվի, ամռանը շատ ալինում։ Վերջին անգամ գնացինք 2021 թվականի սեպտեմբերի 8-իներ։ Պատերազմից հետո ահա որ տարբերություն կար, նախ շատ տխուր էին, պարզա մեզ մոտ էլ էր դեպքեր պատը, անձամ իմ գերդաստանից, իմ ամուսնուս, այս անգամ 6 զոհ ենք տվել, անգամ եղբորս միակ տղան, հարսի 2 եղբայրը, բայց բոլոր դեպքում ինչ անենք, պիտի աշխատենք, պիտի ապրենք, պիտի այնպես անենք, որ չհիվանդանանք, չդավաճանենք մեր գործին, նաև մեր հայրենիքին, չէ որ սա հայրենիքի համար է, մեզ համար չի, մենք վաղը գնացողն ենք, մեռնողն ենք, գործը մնայուն է։ Ես մի անգամ եմ օգտվել այդ ծրագրից, քանի որ ես ճնշում ունեմ գիպերտոնիկա, իտել որ հասել եմ Ջերմուկ, հենց հասնելուց պես վաղ արդեն ցանկություն ա եղել հետ դառնամ։ Այդ մեր անհայտ կորազների կին Երմոնյան չի թողել, որ հետ գամ, ասեց ոչինչ, դու մնա, ես ամեն օր քո ջուրը կբերեմ, ամեն ինչը կանեմ, միայն թե մի գնա։ Ասել եմ ամբողջ օրը ես պարկեմ, սրսկվեմ, ասել է հա ոչինչ, մի 3 օր այդ ձևի մնացել ենք, հետո կամաց-կամաց հարմարվել եմ այդ բնության հետ, լիարժեք օգտվել եմ ամեն ծրագրից, շատ գոհ շնորհակալ ենք, բայց գիպերտոնիկում էլ ցանկություն չունեմ, էլ ես գնամ, այդ առաջի եւ վերջին անգամ որ գնացել եմ։ Սոցապի միջամտության 2 անգամ
մասնակցալամ ջերմուկին դե եւ բուժվելու եւ հանգստանալու համար ինչ պրոցեդուր է հարկավոր ա եղել բոլորը նորմալ կատարալանք այդ բժիշկների բուժքույրերի ջերմ հոգատարությամբ շատ ջերմը վերաբերվալ հիվանդների նկատմամբ Նրանք բոլորն էլ մեծ ոգևորությամբ են հիշում ջերմուկում անցկացրած օրերը։ Կարևորում հոգեֆիզիկապես զգացդուրվելու փաստն ու առանձնակի ջերմությամբ հիշում իրենց առօրյան, հատկապես ժամանցի պահերը։ Շատ լավ հիշողություններ կան, լավ, բազմապիսի ու բազմաթիվ։ Անգամ որ գնում ենք անտառները այդ տակ ջրու խմենք, անտառներով գնալուց մենք պայմանավորվում ենք այստեղ նստածներն էլ առավոտյան ժամը 7-ին իրար արդեն իրար հետ պայմանավորված անտառներով գնում ենք որպես նախ օթոր շնչենք հետո էլ ծաղիկներ ենք խաղում բերում ամեն մեկը վայրի ծաղիկները շատ լավ այլ ամեն մեկս մեր ցեղանին դնում ենք մի օր էլ գնում ենք այդ երաշտական ակում այնտեղ ասել են որ մոր ցույց այս 1-1 ես էլ ասում եմ միշտ Ղարաբաղցին պիտի հաղթող լինի թեկուզ ես էլ առողջական խնդիրներ ունեմ ողնաշարի 3 գրիժա վերահատած 7 մնոմա պահալորի մորացան տվեցի Երկացի այդ բարի մասնակցեցի, առաջի տեղը բռնեցի, հա հաղթանակը վերցրի, ամեն իրիկուն ընդեղ դիսկոթեկային կազմակերպալ, մրցույթներ այլել, շատ հաճելի էր, այդ ճապանուղին այլել, ընկերները գնացել են, նստել են, գնացել են տակ ջուրը, այնտեղ օգտվել է տակ ջրից, ջրվեժը գնացել, կամուրջկա, կամուրջը գնացել, հետաքրքիր այլել, հետաքրքիր վայրը շատ այլել, քեցանկլող տեսալ եւ հաճույք ստացալ։ Կարևորն այն է, որ մեր զրուցակից շահառուները գնահատում են ծրագրի արդյունավետությունը։ Առողջական խնդիրներ են բարելավում, ցավ ու կսկից ամոքում, կտրվում ամենօրյա հոգսերից ու կազդուրված, վերականգնված վերադառնում հայրենի Արցախ։ Բուժումները իսկականից անում էինք, մենք տան վիճակում չենք կարողանա անենք։ 3 անգամ այդ տակ ջուր խմել է, ամեն աղիքային լվացում կա, էս կա, այն կա։ Հետո բացի դրանից էլ սնունդո անվճար, դիետիչսկի, շատ լավ, մենք չենք կարողանա օրը 3 անգամ կացադրենք կրակին, առաջին, երկրորդ ցալատները եւ այլն եւ այլն, ինչ ճիշտ է, ճիշտ է։ Ահագին լիցքավորված, բուժված, թեթևացած, թեկուզ մեր վիշտը մեր մեջ, որ գալիս են սաղ նկատում են, ասում են։ Ահա գնացել եք թիթեր դարել եկել։ Հիվանդես գնամ ու այդ իրանց ջերմ վերաբերմունքը վերտեսնեմ, մոնք կարծես թեթևանում ենք։ Ինչ որ մեն օգուտ տալիս է այդ պահին։ Ուզում ես վեր ամեն անգամ մասնակցած ինես։ Եթե տրամադրին, մեծ հաճույք ա կգնանք։ Նորից վեր սկսվելա, մենք էլ այդ հույսով, այդ հավատով լավ աշխատենք հայրենիքի հետ ձեռքի տված, ուսի տված բոլորս միայնույնն է, մեր հայրենիքն է, ինչ ուզում ա լինի։ Հայրենիքը թեկուզ վիրավոր ա, մեջքը ծռված ա, կոտրված ա, տխուր ա, մենք էլ ենք տխուր, ավելի տխուր ենք, բայց առուցին մամռնչում ենք ու մեզ ձիք ենք պահում, որպեսզի կարողանանք միասնական լինենք, միաբան լինենք։ Ծրագրի շահառու են նաև առողջական տարբեր խնդիրներ ունեցող երեխաները։ Օրերս մանկական ուղեղային կաթված ախտորոշմամբ երեխաներով ավտոբուսը ուղևորվեց ջերմուկ։ Նրանք իրենց բուժումն ու հանգիստը կանցկացնեն առողջարանային քաղաքի Արարատ մոր և մանկան մասնագիտացված առողջարանում։ Ի տարբերություն ծրագրի մյուս շահառուների, որոնց ուղեգրեր են տրամադրվում 12 օրյա ժամկետով, հաշմանդամ երեխաների ուղեգրերը 1 ամսի ժամկետով են, ելնելով բուժման արդյունավետությունից։ 5-6 անգամ գնացել եմ, ջերմուկին շատ ծանոթ եմ, դուրս գալիս է, դուրս է գալիս դեղի բնությունը բանը շատ լավ տեղեր է։ Երեխաների համար շատ առաջխաղացում կա, երեխեքը բանը իրանք իրանց հետ լավ են զնվում, իրանք գնում ենք, ման ենք գալիս նեղ իրար հետ, երեխան ինքը հենց ինքն է ուզում ամեն օր ասմա դուրս գաք, բժիշկները շատ լավ հոգատար են վերաբերվում։ 2-րդ անգամա որ գնում է առողջարանը, խիլի առաջխաղացում կա։ Առողջարանային բուժման ուղեգրերի տրամադրման գործընթացը մեկնարկել է։ Առաջիկայում պետբյուջեի միջոցներով ուղեգրեր ձեռք կբերվեն ոչ միայն ջերմուկի, այլև առողջարանային այլ քաղաքների համար։ Շահառուներից պահանջվում է տեղեկացված լինել եւ ժամանակին դիմել, քանզի ուղեգրերը տրամադրվում են մայիսի 2-ից հոկտեմբերի 13-ն ընկած ժամանակահատվածի համար։
Դիտեցինք տեսանյութը, անդրադառնանք տեղահանվածներին։ Ունեք սոցիալական աշխատողներ, որոնց միջոցով կարողանում եք գնահատել տվյալ ընտանիքի կարիքները։ Իմ ձեռքի տակ հենց կա կենցաղային գույքի գնահատման թերթիկ, իդեպ ես տեսա, որ շատ լավ ցանկ է գողացնող, այսինքն ըստ այս ցանկի սոցիալական աշխատողները, խնդրեմ դուք ներկայացրեք մանրամասներում, ինչպես է գործընթացը կատարվում։ Տվյալ ցանկը, տվյալ թերթիկը մշակվել է ներառության կողմից։ Ուրեմն, եթե համապատասխան համայնքի ղեկավարը նախարարության դիմում է, որ տվյալ համայնքում ընտանիք ունի տեղահանված, կամ եթե քաղաքացին տեղահանված ընտանիքը անձամբ դիմում նախարարությանը, մեր սոցիալական աշխատողները տվյալ թերթիկով հաճախում են տվյալ բնակելի տունը ու գույքագրման թերթիկը լրացնում։ Ինչպես նկատել եք, 3 սյունակ կա, արկա է, ստացել է անհրաժեշտ է եւ մյուս մանրամասները։ Քիչ առաջ որ ասացի, Սեփանգերտ քաղաքում արձակալական հիմունքներով տարածքները հասկանալի է, դարդար չի։ Այո։ Դրա համար ենք այդ 3 մեծ արկա։ Ինչ կա ավելացնել, ինչ ունեն։ Այո, համապատասխան է թերթիկը ներկայացնելով մեր վարչություն, համապատասխան առաջարկով դիմելով նախարին, տվյալ քաղաքացուն կարողանում ենք հավարարել տվյալ գույքով։ Այո։ Մեկ է, դժգոհություններ լինում են, ես պատկերացնում եմ, ինչ դժվարությունների միջով եք անցնում, ինչ երկաթենի արդեր են պետք եւ սոցիալական աշխատողներին եւ ձեզ արդեն որպես ոլորտի պատասխանատուներ, որպեսզի կարողանաք բոլորին գողացնել, հոգեբանորեն հանգստացնել, պատկերացնում եմ։ Այո, մարդիկ պատկերացնում են, որ եթե տվյալ բնակելի տանը արկա է, օրինակ է հետի լվացքի մեքենան, բայց եթե հասնում է պետի տանք, դե հասկանում ենք, որ եթե փարքացո, եթե ձեզ տուն տրամադրեն, արդեն ձեր հետ ամեն ինչը լինելու է, այս պահին եթե արկա է այդ տվյալ կենցաղային իրը, մենք տալիս ենք հարատապ ձեզ ինչ անհրաժեշտ է այդ գույքը։ Որոշները հասկանում են, որոշներն են իհարկե աղաղակում, կարողանում ենք նենց բացատրել, որ շատերը հասկանում են։ Մեր ականջին նաև հասնում է, որ արցախցիները ցավոք քմահաճություններ են բանեցնում, այսինքն կարող են նաև ձեզ թելադրել, թե որ արտադրության, որ ֆիրմայի տեխնիկան են նախընտրում, երևի այս գործընթացին էլ է կառնվում։ Այո, նման դեպքեր կա, դե հասկացնում ենք, որ ինչ կա էսա պետության հնարավորությունը, ճիշտ ասած, ինչ գույք էլ տալիս ենք, որակով մի հատ բողոք չի եղել, որ կամ փչացել է այսքան ժամանակ կամ ինչ որ մի բան, բոլորն են որ գալիս են, ասում են, որ մեզ ինչ էր եղել, հիմա ինչ ա, հասկանում ենք իրանց, իրանք էլ մեզ են արդեն հասկանում, որ այս պահին վիճակ է սա։ Ուղեգրերի առումով էլ գիտեմ, որ էլի արհեստական դժվարություններ են ստեղծում, ինչ առումով տեսանյութում մենք էլ լսեցինք, որ բոլորը նախընտրում են ամռան ամիսները, բայց գիտեմ, որ այս առումով էլ բացատրվում է, որ միշտ չէ, որ ձեր ցանկությունները հնարավորություններին համապատասխանում են։ Խնդրեմ, պարոն Իսրայելյան, այս առումով։ Մեր քաղաքացիների շահառուների հիմնական մասը, այս կամ այն հանգամանքներից ելնելով, միշտ նախընտրում է տվյալ առողջարան մեկնել հուլիս օգոստոս ամիսին։ Երևի խորհրդային տարիներից մարդկանց մտածելակերպում նստած, ես օգոստոսին եմ հանգստանալու։ Հա, այս կարծիքն է, նախ ասեմ, որ տվյալ առողջարանը գործում է տարին շուրջ, այսինքն այո, անգամ ձմռան ամիսներին, անգամ ձմռան ամիսներին, եւ հաճախորդների, այսպես ասած, պակաս կամ չի միշտ պահանջված է այն, եւ զարմանալի է, որ մեր կոնկրետ բնակիչները միշտ այս առումով են այս ժամանակ, դե ինչևից է, բայց ուզում եմ տեղեկացնել, որ այն առողջարանը ինքը տեղերի մասով անսահմանափակ չէ։ Այո։ Ինքը ունի որոշակի քանակությամբ տեղ, եւ միանգամից զբաղեցնել այդ սեզոնին բոլոր սենյակները, ելնելով նաև գնային քաղաքականությունից, որոնք նրանք մեզ առաջարկում են, միանշանակ հնարավոր չէ։ Սա իգիտությունն նույնպես ուզում եմ տեղեկացնել, վերջապես հանգստանալու, բուժումներ ստանալու համար կա բարենպաստ պայմաններ, առողջարանը գործում է շուրջ տարին, այո, եւ
դրսի եղանակը դրսի եղանակը ներսի վճռորոշ չէ։ Բայց միանշանակ ոչ, սա իմ համոզմունքն է, որ անձամբ եթե ինձ հնարավորություն ստեղծվեր, ես կմեկնեմ օրինակ հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, ինչու՞ չէ։ Այո։ Պայմանական, բայց քանի որ Ջերմուկ քաղաքն էլ խոնավության Անդրևի առումով, բայց պետք է մենք հասկանանք, որ շենքի ներսն է կարևոր, թե ինչ պայմաններ են մեզ հրամցնում, ճիշտ է։ Ջերմուկը սեզոն չունի։ Այո, այն մշտապես սեզոնային է եւ փորձել, նորից եմ ասում, բնդել, որ չէ, ես պետք է գնամ այս ընթացքում, ներողություն պետք է խնդրեմ մեր ուրեմն քաղաքացիներից, որ ինչպես ասացիք, շատ դեպքում նրանց ցանկությունները մեր հնարավորությունների հետ չի համապատասխանում եւ ստիպված ենք առաջարկել հունիս, մայիս, այ ինչպես նշեցի, մայիսի 2-ից արդեն իսկ ելք ունենք եւ կարող են մեր քաղաքացիները այս պահին թերևս նույնպես դիմել մեր տարածքային մարմիններին, սոցիալական, ուրեմն սպասարկման տարածքային մարմիններին եւ ձեռք բերել համապատասխան ուղեգրերը եւ մեկնել իրենց առողջարանը, քանի որ մենք ձեռք ենք բերում բավականին քանակությամբ ուղեգրեր, հետեւապես այդ ռեժիմը, այդ գրաֆիկը այդպես իրականացնել չի ստացվում։ Այո, կարծում եմ այս մանրամասն մեր նկատառումները տեղեկատվությունը լսելով գոնե կվերանայեն իրենց մտածելակերպում արցախցիները եւ ձեզ դիմելով դուք կզգաք, որ տեղեկացված որոշակի եւ փոխըմբռնումով են վերաբերվում այս կարևոր խնդրին։ Դա շատ կարևոր է։ Գործին խանգարող դժվարություններ են, ճիշտ է։ Այո, պարզապես վերջապես հանգստանալու, նորից եմ կրկնում, հանգստանալու բուժումներ ընդունելու համար իմ կարծիքով մայիս ամիսը կամ չգիտեմ պետք է լինենք, եթե այս ցանր պայմաններում Արցախը էլի ուժ է գտնում ու ձեռք մեկնում իր ապրողին, այս առումով մենք գնահատող լինենք։ Դժվարություններ, դժգոհություններ, հիմնահարցեր, դրան զուգահեռ, դրանք ընդհանուր միաժամանակ են ընթանում ձեր ոլորտում, ինչպես ես գիտեմ արդեն։ Պարոն Բախտամյան, ինչպես նշեցի, տեղահանվածներին զուգընթաց լրիվ չեք անտեսել փախստականների հիմնահարցերը, որ տարիների վեր կա, այս առումով ինչ կարող եք ասել, որովհետև գիտենք, որ փախստականներ ունենք, որ այսօր էլ լուրջ խնդիրների առջև են կանգնում։ Ճիշտ ասած, փախստականների հարցը միշտ եղել է կառավարության ամենա ցավոտ հարցը, քանի որ 18 թվականից բռնի տեղահանված մեր քաղաքացիների սոցիալական հարցերի վերջնական լուծում չի ստացել։ Ճիշտ ասած, մինչև պատերազմը տարեկան բյուջեով նախատեսել էինք բավականին մեծ քանակությամբ գումար, որ կարողանայինք փախստականների համար թե բնականային հարցերը լուծեինք, թե կարիքները լուծեինք, սակայն գիտենք, որ պատերազմը ամեն ինչ փոխեց իրավիճակը։ Եվ որոշ ծրագրեր վերանայվեցին, այո, բայց էլի մեր փախստականները մեր ուշադրության կենտրոնում են, այս տարվա բյուջեով նախատեսել են, ուրեմն, գյուղական համայնքներում բնակվող մեր փախստական ընտանիքներին, եթե հնարավորություն ձեռնեի համապատասխան վարչակազմերի գործությամբ կարողանանք շինանյութերի տրամադրման գործընթացը առաջարկել ենք։ Այսինքն իրենց անտեսված չես կան։ Անտեսված չեն։ Այս պահին վարչության կողմից իրականացումը էլի փախստականների ուրեմն գրքույկների կրկնօրինակների տրամադրման գործընթացը ու փախստական կարգավիճակների իրենց։ Մարդիկ ամուր գրքույկները կործրել են կամ թողել են։ Ելնելով պատերազմական իրավիճակի, տրամադրում է կրկնօրինակները։ Նույն գործողությունները, նույն գործառույթներն իրականացվում է վերաբնակիչների մասով։ Այո։ Շարունակվում է վերաբնակիչների ծրագրով նախատեսված թե սեփականաշ բնակելի տներին սեփականաշնորհման գործընթացը, վերաբնակիչների գրքույկների կրկնօրինակների տրամադրման գործընթացը, սակայն թե մեր օպերատիվ շտաբից Հայաստանի Արցախի օպերատիվ շտաբից, թե անձամբ քաղաքացիներին դիմում մեզ նախարարություն վերաբնակեցման հարցով, դե հասկանալի պատճառներով մարդկանց բացատրում ենք, որ ելնելով բնակֆոնդի սուղ պայմաններից առժամանակ վերաբնակեցման ծրագիրը կասեցվել է։ Բայց մեր հին վերաբնակեցված ընտանիքների սոցիալական հարցերի եւ ցանկացած հարցերով, եթե դիմում են նախարարությանը, ընդառաջում ենք։ Այո։
օպերատիվ շտաբի մասին խոսեցինք, ես արդեն հեռուստադիտողին մեր թողարկումներում ներկայացրել եմ, որ Արցախի հեռուստատեսությունը հնարավորություն ունի մեկ նկարանող խումբ ունենալ Երևանում, օպերատիվ շտաբի հետ ակտիվ աշխատում են եւ տեղահանված Հայաստանում ապրող մեր արցախցիների նիստ ու կացին են ծանոթանում նրանց հիմնախնդիրներին։ Այս պահին դիտենք Էրիկ Հակոբյանի տեսանյութը, որը պատմում է Հադրութի շրջանի Մայրամաձոր գյուղից տեղահանված Արզումանյանների բազմազավակ ընտանիքի մասին։ Նրանք բնակվում են Երևանում։ Դիտենք տեսանյութը, որից հետո վերադառնանք Տաղավար։ Հինգ տարեկան Վաչենը քարտեզը բացել և բացատրում է մեզ, թե ինչպես են ադրբեջանցիները հասել իրենց հարազատ գյուղ Հադրութի շրջան, գյուղ Մայրամաձոր։ Արզումանյանների ընտանիքը մեկն է այն հազարավոր ընտանիքներից, որը ստիպված էր լքել հարազատ օջախը։ Այն ժամանակ կարծում էին, կարճ ժամանակով է, շուտով հետ կվերադառնան։ Տանը հյուր կա, ուրեմն հյուրասիրությունն էլ պարտադիր է Արցախցու բնավորության համաձայն։ Այս հարցում տանտիկնոջն արդեն օգնում է դուստրը, Նանեն։ Վարդուհի Արզումանյանի հետ մեկ գաված սուրճի շուրջ զրուցում ենք Մայրամաձորի և այլնի մասին։ Ամեն ինչ կարելի ասել կարոտում եմ. Անտառապատ սարեր, ծառնորակ աղբյուրներ, կանաչ դաշտեր, բարի մարդիկ, հարազատ մարդիկ։ Վարդուհի Արզումանյանը բազմազավակ մայր է, 4 զավակ ունի՝ Յուրին, Նանեն, Արան և Վաչեն։ Ընտանիքն այժմ բնակվում է Երևանում։ Երեխաները դպրոց են գնում, փոքրը մանկապարտեզ, խմբակների են հաճախում։ Մեր այցելության պահին Արզումանյանների տան տղամարդը նվերը աշխատանքի էր։ Վարդուհին պատմում է, որ ամուսինը շինարարությամբ է զբաղվում, ինքը մասնագիտությամբ մանկավարժ է, Մայրամաձորի միջնակարգ դպրոցում էր դասավանդում։ Պատերազմից 2 տարի անց կրկին մտածում է աշխատանքի անցնելու մասին։ Ասում է, հոգսերը փոքրի շատ է թեթևացնում են նաև Արցախի կառավարության կողմից գործարկվող սոցիալական ծրագրերը։ Ահագին թեթևացրել են, թեթևացնում են, բայց դե այնպես չէ, որ ամբողջ կյանքս պետությունը կամ որևէ աջակցության շնորհիվ պիտի ես ապրեմ։ Ես պիտի ապրեմ նաև չարչարվելով։ Բայց երբ որ սեփական տանիք չունես, եթե սեփական տանիք ունենաս, կմտածես հետագա քայլերի մասին, հիմա մտածում ես տանիք ունենալու մասին։ Պատերազմը խլեց ոչ միայն հարազատ բնակավայր վերադառնալու հնարավորությունը, այլև Վարդուհի Արզումանյանի հարազատ եղբոր կյանքը։ Թեմայի մասին կադրից դուրս խոսեցինք։ Իսկ որտեղ է տեսնում ապագան Արզումանյանների ընտանիքը, հարցին միանշանակ պատասխան է հնչում, բայց զրուցակիցս եմ անդրադառնում։ Շատ կցանկանայի, երկու անգամ պատերազմից հետո երկու անգամ եմ ընդամենը եղել Արցախում ու հետ դառնալու ճանապարհը դժվար է, չես ուզում գալ, բայց… Մայրամաձորի հանդեպ կարոտը մեղմում է գյուղի ծանոթ բարեկամների հետ շփումը, ասում է Վարդուհի Արզումանյանը։ Անգամ Հադրութի ենթախոսվածքն են պահում, լինի տանը, թե դրսում։ Զրույցի ընթացքում զավակներից Արայի մասին պատմություն հիշեց։ Ճանապարհին լինի, խանութում լինի, որ նկատում էր Արցախի բարբարով խոսող կա, նենց ոգևորված մոտիկանում էր, պատահում էր, գնում էր դեմները կանում, Արցախից եք։ Տան փոքրը Վաչեն 2020 թվականին 3 տարեկան էր։ Գյուղի մասին իհարկե ոչինչ չի հիշում։ Մանրամասներին ծանոթացնում են ծնողները, եղբայրներն ու քույրը, բայց կա մի բան, որը լավ է հիշում Վաչեն, մայրն է պատմում։ Թեյնիկ ունենք, որ երում է, ձայն է հանում, մենք չհասկացանք, ինքը ասեց, ոնց որ բեսպիլոտիկ լինի։ Իմ հաջորդ զրուցակիցը 15-ամյա Նանեն է։ Համեստ եղբայրները տեսախցիկի առաջ խոսելու պատասխանատու գործը վստահեցին հենց իրեն։ Հետաքրքրվեցինք, թե արդյոք հիշում է վերջին օրը Մայրամաձորում, ասաց՝ դա հիշողությունից չմաքրվող է։ Միչե վերջին պահը դաշտ կլտեսիկ կլան թաչե։ Մաման ասելա պատրաստ կինակի, դաշտ չկնա մաման ակելան իզնե թատատին, մաման զիշ չլակյա, ես էլ չմ լոսիքինի։ Խոսել Մայրամաձորի մասին ու չհուզվելն անհնար է, ասում է Նանեն։ Հիմա մի մեծ ցանկություն ունի, անկեղծանում է։ Գրվայտ ես քեցել չում որոբա, բայց շատ ու մուսիսքին, շատ։ Այժմ ավագ դպրոց է հաճախում Նանեն, իսկ ահա երբ ազատ ժամանակ է ունենում, ստեղծագործում է, ուլունքագործությամբ է զբաղվում։ Մատանիներ, վզնոցներ սարքում եմ, դասանցիներիս նվիրում եմ։
Նանեի սենյակում Արցախի ու Հադրութի մասին հիշեցնող իրեր շատ կան, բայց դրանցից մի քանիսը առանձնահատուկ ուշադրության են արժանանում Նանեի կողմից։ Ստատու պապա, կարող է գնամ դպրոց, դնամ պայուսակիս մեջ, իմ հետ գնամ, միշտ իմ հետը։ Այստեղ տեսնում հետ են գնալու… Հա, Հադրութ։ Հադրութ։ Ու գնամ մեր գյուղ, Նորգրեմ մեջը։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության կառավարության օպերատիվ շտաբի պետ Միքայել Վիրաբյանի մեզ փոխանցած տվյալների համաձայն այժմ Հայաստանի Հանրապետությունում բնակվում է 5236 տեղահանված ընտանիք, որից 8.3%-ը կամ 434-ը բազմազավակ։ Գիտեմ, որ զուգահեռ նաև այս ամենին ընդանում է տեղահանվածների զբաղվածության խնդիրը և շատ ուշադրության կենտրոնում է, որպեսզի նրանք անպայմանորեն աշխատանք ունենան։ Այս առումով ինչ ունեք ասելու։ Նախարարության կողմից մշակում ենք քաղաքականություն, որ արդեն այդ օգնությունների մի քիչ վերանայվի, մարդկանց սկսենք օգնել աշխատանքով ապահովել։ Ուրեմն ներկայությամբ համայնքներ կան, որ արդեն տեղահանված ընտանիքները իրենց զբաղվածության հարցը լուծել են։ Օրինակ Հաթերի գյուղում ընտանիք ունենք, որ զբաղվում է դարմագործությամբ, եղեցիկ, լավ ձեռքի գործեր է կատարում, ունենք մարդիկ, որ բադաբուծությամբ, ճագարաբուծությամբ, դոշապեն եփել, մարդիկ կան արդեն իրենց ընտանիք, կարիք չունեն պետության կողմից որոշություն ստանան ու նախարարության կողմից մշակում է ծրագիր, որ այդպիսի մարդկանց կարողանանք էլ ավելի աջակցենք տնտեսությունը մեծացնելով, բյուջեով նախատեսված ծրագիր, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող ընտանիքներին, տեղահանված ընտանիքներին գումար նախատեսված, որ աջակցենք։ Ընտանիքներ շատ ունենք, որ արդեն իրենց հարցը զբաղվածության լուծել են։ Այսինքն, բացի սպասելուց, թե ինչ կանեն, արցախցին նաև բանեցնում է իր ձեռքը, ինչը ինձ համար շատ գոհացնող է, որովհետև ընդհանրացնելով այսօրվա մեր քննարկումները խոստովանենք, որ մի տեսակ նստած պահանջում ենք, կարծես դարձել ենք պահանջող անտեղի, ինչ-որ տեղ չենք փորձում մենք չարչարվել, աշխատանք գտնել, պրպտել, բայց եթե կան նաև այս տեսանկյունը, երբ տեսնում ես, որ արցախցին իր միտքն ու ձեռքը բանեցնում է և առանց պետության աջակցության կարողանում է արդյունք տալ, մտածում ես, որ ամեն ինչ կորսված չէ, այսինքն արցախցին դեռ իր ասելիքը կասի, ճիշտ եմ ես, ձեր ոլորտում էլ գիտեմ, պարոն Իսրայելյան, որ դժգոհություններ և գոհունակություն համընթաց է ընդհանուր։ Ընդհանուր առմամբ պետք է նշեմ, որ մեր կոնկրետ ստորաբաժանումը ոչ միայն ուղեգրերի հարցերով է, ուրեմն այսպես ասած զբաղված կամ իրականացնում այդ ծրագրերը, այլ տարբեր տարաբնույթ ծրագրեր ենք իրականացնում, որը նպատակաված է ինչ-որ տեղ թեթևացնել մեր արցախցիների սոցիալական ոչ միայն տեղահանված, տարհանված քաղաքացիներ, այլև մեր բոլոր ողջունակ։ Ֆիզիկական, հոգեկան խնդիրներ կան, խոստովանենք տարբեր տեսակի խնդիրներ, տարբեր ցանկություններ, տարբեր ընդունելություններ եւ այլը մեկը մյուսը, մարդիկ մտահոգ են իրենց սոցիալական վիճակով, առողջական, ինչն է մեզ այսպես ոգևորում, որ արցախցին ամուր կանգնած է իր հողում։ Այո, ամենակարևորն է։ Այո, որքան էլ դժվարություններ են ստեղծում կենցաղում, այո, եւ այն խնդիրները, պահանջները, որը նա ներկայացնում է մեզ, մենք զգում ենք, որ այս մարդը, այս մարդիկ այդ պահանջը ներկայացնում են այս հողում ապրելու, արարելու, շարունակելու համար։ Այո։ Այսինքն պատրաստ եք պահանջները բավարարել, միայն թե մնան ու արարեն, շենացնեն Արցախում։ Ոչ թե հենց այդ նպատակով, այլ ուղղակի այս ոգևորիչ փաստը, որ միշտ արձանագրվում է, միշտ տեսնում ենք եւ սա միանշանակ ողջունելի է եւ ստիմուլ է տալիս աշխատանքում նույնպես այդ
ձև շարունակ։ Այո, շնորհակալ եմ ձեզ շատ, որ այսօր ինձ հետ էիք, իսկ ինչպես իմ խոսքում նշեցի, արցախցիներն էլ լսելով մեր այսօրվա զրույցը, կարծում եմ մտածելակերպի ու վարքի փոփոխություններ կկատարեն, որպեսզի մենք ոչ մեկս մյուսի վարքագծի համար ամաչելու տեղի չունենանք։ Շնորհակալ եմ ձեզ, իսկ հեռուստադիտողին կասեմ հետևյալը. Թերևս խոսքս փշերով ընդունվի, բայց ես բոլոր ժամանակներում էլ հակված եմ այն մտքին, որ ետպատերազմյան ժամանակաշրջանի սոցիալական աջակցության ծրագրերը մարդկանց ծույլ, չձգտող, անգնահատող ու անտեղի պահանջող են դարձնում։ Որքան կամենաս, ավելին են ակնկալում, դռներ ծեծում, աղաղակում, որ այս կամ այն գույքն են ուզում իրենց նախընտրած արտադրության։ Գյուղաբնակները միայն ու միայն մայրաքաղաք Ստեփանակերտում բնակվելու ցանկություն ունեն, եթե ոչ, ապա Եվրոպային ձգտում։ Եվ այս օրինակ չարդարացված քմահաճություններ ու այս ամենի արդյունքում նվազել ու կարծես իսպար վերանում է արցախցու աշխատասիրությունը, արժանապատվությունը, արարելու ունակությունը։ Անշահախնդիր արցախցու մեր օրերում դժվար թե գտնես։ Կհանդիպենք։